Ես կարծում եմ, բավական արտիստը կարա ամեն ինչ արտահայտի իր արվեստով, իր արտությունով, իսկ մնացածը մարդիկ, ես ուղղակի որ մարդկանց լսում եմ կամ էլ ինչ որ մարդկանց հետևում եմ ու սիրում եմ, ինձ մեկա, ում հետա այդ մարդը, միասին է, միասին չի։ Դրա համար ես կարծում եմ, որ մարդիկ, որ ինձ լսում են, ոնց համար էլ է մեկ։ Բայց ես իմ միտքը չեմ փոխի, ես կարծում եմ, որ արտիստը, եթե, չգիտեմ, պարտադիր չի, որ բացի սաղ իր տան սեղանը, խալադիլնիկը բացի ցույց տա, չգիտեմ, իհարկե ես լույին, որ ծանոթացել ենք, մենք սիրահարվել ենք, ոչ թե մենակ երթության, բայց դե… Կարո՞ղ ես երգել, դու իր նվագին ես սիրահարվել ինքը քո երգի, ինչի՞ չես ուզում տենց ասել։ Այդպես մեծ է այդ ամեն ինչը, որ անհնար է ասել դու այդ մարդուն… Ուղղակի մենք հա իհարկե իրար հարգում ենք, սիրում ենք, որ այդ պրոյեկտը անում ենք։ Ես երբեք ուղղակի մենք չենք աֆիշեանում։ Հրապարակում ինչ որ մի մեր հարաբերություններ եք։ Հիմա դարձ արդեն հրապարակեցիր։ Դե հա, բայց ինձ հանգիստ ձևով։